not be denied, we shall need to say. Ice cold chicken on the Peku. Yes, in our sink. Peku. Peku. Okay. Zoravor Zaidun in the sink, Yerehane. Գնացինք մյուս գործիքը, աս գործիքին անունն է սրինգ, հիմա ձայնը կլսեք. Thank you.
Մյուս գործիկը որ հիմա պիտի լսեք Զուրնա Զուրնա Thank
Մեկը հիշեցիք դու դուքը։ Մեկ հատ նորից նայեք։ Ու միասին բոլորս ասում ենք դու, օքեյ, գնացիք։ Բոլորս միասին։ Ձերքերից նայեք։ Դուք, նորեն։ Ապրեք։ Այս գործի կյանում ինչ է, պետք ու պիտի հիշեք, չէ, հիմա ձայնը նորից հիշեցնում եմ ձեզ, որ հիշեք ձայնը, պետք ու ինձ ձայնը պիտի հիշեք. Thank you.
yaşarmak yapar aklımda. Yapamayıp düşerken o laf bir tane gelin. Ergenin, şu bol haber bütün hakkın himamir var dediğin, himamir tabiratı hinger ol tasarani aşağı gel duyunları. Rega baruçam egin hülyayı, mezi bildik barın haygadan var mı? İnce hamaran anagın gali. Dayı hiç bir barın mezi. Thank you.
պետքի էլ է։ Ընկերներ, հիմա կհրավիրեմ մեր 4 նարեկան, որոնք արդեն շուտով պիտի երկան մանկաբարձեն։ Թող կան որ Շարմին ոստել, որ մեզ պիտի երկեն։ Եկեք ընկերներ։ Thank you.
Angernin, Carnivore. Carnivore, men Hayastani Harabeduchan. Arachin Harabeduchan, Hairun Amiakne. Men, Hostel Uni, Zartarbat, Yerakun Turoshaknero, Gargantakne. Yes, make a devil's cousin Pina. Oh, my God, watch him, Nahakaha. Hayastani Harabeduchan, Arachin Nahakaha, Ovid. Ընգերներ, նայեցեք, նայեցեք ինչ դնա։ Նայեցեք գարգանտակի վրայի մոմերը։ Ընգերներ, հիմա մեր 100 ամյա հանրապետության Հայաստանի Հանրապետության գարգանտակի մոմերը մի դիվարենք, մեր բոլոր ուշադրությունը հանենք։ Այս կեքեր բիտենք կարմի էր գաբույթ նարին չատկեն։ Բետ բիտ նզակեն ես ուրեն։ Անգեներ հիմա բարբետ նզակեն։ Կետրոնը կետա։ Հիմա բարբետ նզակերը մեզի համար բիտի նզակի հայկական զունար մանքուր եղ անակներ եմ ենք բոլորուս հոնձել գետրոնը բիզի երկակ բարենք միասին եմ մեր Հայաստանի Հանրապետության հարուն ամյակը բիտանենք երկան երկարով Սապենք, հա? Սապ, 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 սապ գետրոնը բիզի երկան Հրաշատները գրնակ կետին է ծկել, որ պիտի բարեք զուրնայով։ Բարպետ նորայրը պիտի զուրնանը վակ է մեզի համար։ Yeah.
երկան կենտրոնը որ բարեն ապրի շատ լավ դիտի բարեն քոչար Thank you.